Թեղուտի հանքավայրի նախապատրաստական աշխատանքների իրականացման համար ներկայում 445 մարդ է ապահովվել աշխատանքով, որոնք տարբեր տեղամասերում զբաղված են շինարարական աշխատանքներով։ Այս պահին աշխատանքներ են կատարվում Պոչամբարի ֆաբրիկայի տարածքներում և ճանապարհների վրա։ Միաժամանակ ընթացքի մեջ է նաև հանրակացարանի շինարարությունը։ Կոնկրետ մարտի ամսին կատարել ենք 3380 մետր խորանարդ բետոնային աշխատանքներ։ Այդ թիվը հունվար-փետրվարին տատանում էր 1600-1800-ի սահմաններում։ Այսինքն ծավալները ավելացել ենք բետոնացման, դրա մասին նաև աշխատողների թիվը ավելացել, որպեսզի այդ մասշտաբային աշխատանքները կարողանան կատարենք։ Հիմնականում ընդունվել են մեխանիզատորներ, վարորդներ, որոնք կապահովեն երկե աշխատանք։ Առայժմ աշխատանքները կատարում են մինչև բնական լույսի, այսինքն ժամանակ, բայց կատարում ենք նաև աշխատանքներ, որպեսզի մուտք ժամանակ էլ մինչև 12-ը հնարավոր լինի կատարել շինարական կամ հողային աշխատանքներ։ Ոչ թե երկերտ, այլ շուտով եռահերթ աշխատանքի կանցնեն Թեղուտի ջարդման արտադրամասում։ Այստեղ են արտադրում շինարարության համար անհրաժեշտ ավազն ու խիճը։ Արտադրամասում այժմ նոր հոսքագիծ է տեղադրվել, որպեսզի շինարարության ծավալների մեծացմանը զուգահեռ հնարավոր լինի արտադրամասում ավելացնել արտադրության ծավալները։ Ինչպես տեսնում եք, աշխատանքները ունի մեջ են, երկու հոսքագիծ վերջի տեղադրածը հզոր սովետական արտադրության է, նախկինը չինական արտադրության էր, խափանումները շատ են լինում, որպեսզի անխափան աշխատանք ապահովի երհերթ տեղադրել ենք նոր հոսքագիծ։ Այժմ շինարարները մեծ թափով աշխատում են Պոչամբարի ջրաբարձրացման պատվարի շինարարության վրա։ Այն կարևոր բնապահպանական նշանակություն ունի, նշում է շինարարական տեղամասի վարպետը։ Որ ծորերի ջուրը պետք է հավաքվի, պատվարը պետք է հավաքի ջրերը, Զահակոմյան համար մեկ կանալով ջրերը պետք է հեռանան։ Ջրերի հեռացման նպատակը նաև, որ Պոչամբար ջուր չպիտի մտնի։ Որովհետև հեղումների ժամանակ վարարում են ջրերը, դա վտանգավոր է։ Ջրաբարձրացման պատվարի բարձրությունը լինելու է 27 մետր, իսկ ջրատարը, որն ապահովելու է ջրերի հեռացումը, լինելու է 5 կիլոմետրից ավելի։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։